Baantjes. Yes, leer ik nu. Yes, mink maar gang contra strike. Yes, of the tasset nagra de versa yer kupat partuchun. Yev utsumut hokis spanelem. Dara virek partuchun. Yerek adem partuvel. Ես պետք է շան սպանել, հետև մեզ հանգարում են։ Գրանատ չէ բորտենք, որ հետ էիք բոգն հեստանի, շատ ուջեղ գրանատ է, ավելի ուջեղ գրանատ է լսա, սա բսաստեղ սպիտակ ասնում այս են ու թողում տեղ բանում էլ։ Մենակ տերաշներն է կորի տեսնել, տեսնել իսկ մենք, իսկ մենք չեն տենում, որով հետև ով բոմբը կսուվենք չի տենում, ես բոմբը կսեցի, որ առանց տենալու ես ժամանակը կանգնասնելով, դրան սպան, բայց չստացվում։ Ստեղ է ուղ է կիչ է մնում։ Ստեղ է ուղ կիչ է մնում և դրանք չեն թողում։ Ես նրանց եմ խպում, բայց Բամպներ շատ են, արդեն մեկը փոլիս մեկը գլխից խպեցի, բայց երկու հատիր գլխին ենք խպում, մի հատ, իսկ սնայպերով իչքան ուզենք խպենք, եթե իրար հետև կանգնենք, լիքը հոգի, լիքը, Սնայպերով խպենք, բոլորը կմերնեն, մի պամպուշտից, և շատ հեշտ կլինի, այդ կչին սպանել հետո։ Դնել լայք, պակա, պակա։